Բարև ձեզ, Սիմոն Արևիկա, արդեն 2 տարի է ապրում եմ Ստեփանավանում, եկեք ցույց տամ ինչ ենք անում ստեղ։ Ստեղ ես ունեմ երեխեքի խումբ, որ գալիս են drink and drawing, տենց Երևանից բերած ֆորմատ է։ Իրանք խմում են հյութ իհարկե ու նկարում են կոմիքսներ։ Ծնվել մեծացել եմ Ստեփանավանում, մինչև 14 տարեկանը, հետո տեղափոխվել եմ Երևան, սովորելու Թերլեմեզյանում, մասնագիտությամբ նկարիչ եմ, ու հենց այդ տարիներին ընդունվեցի Թումո ու երևի Թումոյի առաջին ուսանողներից եմ։ Ես հիմա հիմնականում զբաղվում եմ ֆրիլանսով, ինչ-որ ստուդիաների հետ եմ աշխատում, Upwork-ով եմ աշխատում, հիմնականում նկարում եմ ինչ-որ իլյուստրացիաներ, կոմիքսներ, գրքեր եմ նկարազարդում, անիմացիա էլ եղել արել եմ։ Թումոն դեռ կառուցում էր ու Քրուս իմացել էր, որ Թումոն ինչ ա ու ինչ ա լինելու ու ինքը ասել էր, որ անպայման ինձ գրանցեն ու ինձ ստիպեցին, որ ես գրանցվեմ Թումոն։ Ինձ հենց Թումոյի մարզիչը առաջարկեց մի հատ պրոյեկտի մասնակցել, որը Color էր կոչվում, Թումոյի առաջին անիմացիոն պրոյեկտներ, որին երևի 30-ից ավել երեխեք պետք է մասնակցեին ու ես համաձայնվեցի ու այնտեղ հենց ծանոթացա ապագայում մեր ստուդիայի անդամների հետ։ Անիմացիայի պրոցեսը մեզ այնքան էր հետաքրքրել, որ մենք տենց մտածում էինք ինչ լավ կներ, որ շարունակեինք, թեկուզ մեր ստուդիան լիներ ու մենք էլի տենց զբաղվեինք անիմացիայով, ինչ-որ պրոյեկտներ անեինք, ու մարզիչներից մեկը մեզ խորհուրդ տվեց ոնց որ դիմել Թումոյին, ու մենք դիմեցինք ու ստացանք հնարավորություն ստեղծել Թումոյի առաջին անիմացիոն ստարտափը, Yelling դրեցինք անունը։ 5 տարի շարունակ Թումոյում մենք աշխատում ենք, ստեղծում ենք պրոյեկտներ, կոմիքսներ, անիմացիաներ։ Երևի այդ 5 տարվա ընթացքում մեր ամենասիրված պրոյեկտը կարամ առանձնացնեմ անիմացիոն տենց հոլովակների շարք ներքուչյան, որը մեր համար շատ կարևոր էր նրանով, որ հասկացանք, որ պետք է ցույց տանք մեր առօրյան, որովհետև հայկական անիմացիայում ոնց որ մեր առօրյային վերաբերյալ ոնց որ գրեթե այս պահին տենց բան չկա։ Մեր գործունեության ինչ-որ արդյունքներ արդեն կարանք տեսնենք, երեխեքը ավելի բաց են, եթե առաջ սենց ինչ տալիս էինք վերցնում էին, հիմա արդեն իրանք են ուզում, կոմիքսներ են նկարում, ծրագրավորման մեջ են շատ խորանում, ինչ-որ վարժանքներ են անում եւ այլն, շատ աշխատում են իրենց վրա։ Թումոյի կարիք շատ ուժեղ կա, ես որ հիշում եմ Թումոն իմ համար հենց ինչ նշանակություն ուներ ու ինչ է իմ համար Թումոն, ես հասկանում եմ, որ ամեն մարզում եթե Թումո լիներ, Հայաստանի իրավիճակը շատ արագ կփոխվեր, ասենք չէ, մի 5 տարում ամենաշատը։ Ես շատ փակ եմ եղել, մարզ երեխեքը ոնց են, չէ՞, ասենց իրանք չէ, իրանք չէ, բայց Թումոն ոնց որ օգնում է, որ բացվես, բան մարդկանց հետ է շփվում, ուզած չուզած տեսնում ես ոնց են մարդիկ իրենց բաց պահում, դու էլ ես բացվում։ Հրապարակում այստեղ, ինչ-որ լեզու դերը, բայց հիմնականում դեպի կոմիքս։ Մեր մասը հատկապես կարևոր չի, ոնց